Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ հետ ինչպես միշտ Armenian King-ն է եւ այսօր մենք ունենք հատուկ վիդեո, այսինքն կունենանք հատուկ վիդեո շատ շուտով 22:00-ին հատուկ սթրիմ է լինելու առաջին անգամ նման բանի մալիկում։ Ինչու՞ որոշեցի սթրիմ անել, շահումով սթրիմ է կոչվում, քանի որ չհասցրեցի այսօր վիդեո վերամշակել եւ ալիքս վերբեռնել եւ դրա փոխարեն ասացի հաճելի անակնկալ մատուցեմ իմ բաժանորդներին։ Իսկ ինչու՞ է կայանում շահումով սթրիմը։ Շահումով սթրիմը սթրիմի ժամանակ մենք խաղ չենք խաղալու ընդհանրապես, բայց փոխարենը այլ բան ենք անելու, շատ հետաքրքիր, բայց առաջին հերթին պայմաններ կան դրա համար, մինչև այդ բանը սկսեր անելը։ Պետք է սթրիմը հավաքի 250 լայք, 75 subscriber, 75 պատպիսչիկ, այսինքն բաժանորդ, եւ իմ ցանկացած յուրաքանչյուր սոցկայքի խումբ էջ պետք է հավաքի 25-ական լայք, այսինքն այդ ամեն ինչը հենց եղավ, ես կկազմակերպեմ առաջնություն, կարելի ասել ֆուտբոլի, կամ չգիտեմ, հիշում եք տոտալ որի առաջնությունը ոնց էր, եւ երկու հոգի իրար դեմ դուրս կգան պատահականության սկզբունքով, հետո պատական ընտրող ծրագրի միջոցով իրանցից մեկը դուրս կգա մյուս փուլ, հետո կհանդիպի ուրիշ մարդու, ով նույնպես պատահականության սկզբունքով անցել էր մյուս փուլ։ Մի խոսքով, այդ ամեն ինչը պարզ կդառնա սթրիմի ժամանակ, ես ձեզ ամեն ինչ ցույց կտամ եւ կբացատրեմ։ Ուրեմն մտնում ենք, լայք ենք դնում սթրիմին եւ մեր բոլոր ընկերներին ասում ենք The Armenian King ալիքի մասին, որպեսի 75 լայք բաժանորդ հավաքի այսօր սթրիմի ժամանակ, եւ մեր ընկերներին հրավիրում ենք The Armenian King-ի սոցկայքերի խմբերը։ Հուսով եմ լավ ժամանակ կանցկացնենք, դե մինչ 22:00-ը։